Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի գարինի մեջ ձարերուն վրա նստած Եղիամը անասելի գեղեցիկ դեսարան ստեղծեր է։ Խարպերթի մեջ արգրավեր են պատմական շրջանի մետաղաթրամներ։ Լիբիո մեջ զորավար Հաֆթարը մերժեր է Ռուսաստանի և Թուրքիո հրատաթար հաստատելու առաջարկը։ Ֆրանսիայի մեջ լույս տեսեր է հայերութեմ կատարված ցեղասպանության վերաբերյալ Թանարակ Չամի քրքի ֆրանսերեն դարբերակը։ Գյումջանի Գոստանդու Բոլիս բեմադրությունը Լոս Անջելեսի մեջ Broadway World Awards 3 մրցանակին արժանացեր է։ Այսօր Անի Վերնոյի հիշատակի օրն է։ Արեմտյան Հայաստանի գիշերները մինչև նվազ 15 աստիճան քրանցած գարինի մեջ Եղիամո պատված ցարերը ստեղծել են դիդարժան դեսարան։ Քաղաքացիները, ովքեր հնարավորություն կդաձեն մոդեն դեսնելու բնության այս գեղեցկությունը, չեն հրաժարի լուսանկարվել է, անհեքիաթային դեսարան մնե։ Իշխանությունները զգուշացուցեր են քաղաքացիներուն զքուն ըլլալ։ Տարածաշրջանին արգա ուժեղ սառցակալման և ցրտահարման հետ մեկտեղ մարախուղի և անդեսանելիության պատճառով հարաճացող խնդիրներ են խուսափելու համար։ Խարպերթի մեջ քաղաքացիական հագուստով քողարկված ոստիկանության աշխատագիտները, որոնք ներկայացել են որպես քնորդ, արգրավեր են 460 արծաթե մեդաղատրամներ, որոնց տարիքը կգազում է 1500 տարի։ Ցերկվերված դեղեկատվության համացան նախորդի նահանգային ոստիկանության հրամանատարության գիծխումբը աշխատի պատմական արտեֆակտներու մաքսանենկությունը կանխելու ուղղությամբ, այդ կապակցությամբ որպես քնորդ ներկայացած աշխատագիտները գապ հաստատելեն մաքսանենկներու հետ։ Մաքսանենկները ցերպակալվել են հանցանքի բահին, մեդաղյաթրամները արգրավեր են։ Լիբիական փանագի զորավար Խալիֆա Հաֆթարը մերժել է Թուրքիո և Ռուսաստանի առաջարկը հունվարի 12-ին հրաթաթար հաստատելու։ Հաֆթարի գլխավորած զինված ուժերու հայտարարության մեջ նշված է, որ զորավարը գողություն է Լիբիո գայունության հասցնելու հարցով նախագահ Վլադիմիր Պուտինի Փարեկամական Պետության նախաձեռնությունը, սակայն մտադիր են շարունակելու պայքարը ահապեկչական խմբավորումներ ու թեմ, որոնք գրավեր են Լիբիո մայրաքաղաք Տրիպոլին։ Ֆրանսիայի մեջ լույս տեսեր Ամերիկա Միացյալ Նահանգներում Մասաչուսեթս նահանգի քլարք համալսարանի դասախոս պրոֆեսոր Թաներակ Չամի, սպանության հրաման Ներթալիատ Փաշայի հերակիրները և հայոց ցեղասպանություն քիրքի ֆրանսերեն դարբերակը։ Այդ կապակցությամբ պատմապանը հարցազրույց տվել է ֆրանսական Լամոն դե Բարբերականին։ Անոր խոսքերով հաջող հայերութեմ կատարված ցեղասպանությունը ժխտողները հատկապես կբնթեն, թե 1915 թվականին դեղի ունեցածը ապացուցող փաստաթուղթեր չգան։ Սպանության հրամանները իջիկ կդարձնեն բոլոր այդ բնդումները։ Քիրքը կպատմի հայերու սպանելու ուղիղ հրամաններու իսկության մասին։ Թուրքը մեծ ժխտողականությունը խորունգ արմատներ ունի, անգամ պետական համագարք են ներս։ Ժխտողականությունը հնարավոր է հաղթահարել միայն քաղաքականապես։ Այդ ամենը պետք է դիտարկել այն մեծ պայքարին ընդմեջ են, որուն նպատակը ժողովրդավարություն հաստատելն է Թուրքիո մեջ։ Միայն իշխանապողությունը գնապոխել Թուրքիո պաշտոնական հրեդորապանությունը հայերութեմ կատարված ցեղասպանության հարցով։ Եզրակացությունները կօգնեն անոնց, ովքեր կբայքարին, որ Թուրքիո մեջ ժողովրդավարություն հաստատվի սերը ակչամը։ Գոստանդու Բոլիս բեմադրությունը Լոս Անջելեսի մեջ Broadway World Awards-ի 3 մրցանակին արժանացել է։ Բեմադրության լավագույն ռեժիսոր անվանակարգին հաղթել է Արամ Գյումջանը, մինչդեռ գլխավոր թերակադարներ թերևս Լոֆիլն ու Եվայի Աբրահամյան բարգեւադրվել են որպես բեմադրության լավագույն թերասան և թերասանուհի։ Գոստանդու Բոլիսը բեմադրվել է անցյալ աշուն։ Ան կներկայացնե հայերութեմ կատարված ցեղասպանութենեն յետքնախքին Օսմանյան կայսրության մայրաքաղաքի մեջ հայկական համայնքին կյանքը։ Թադերակետներն այս ներկայացումը բավական բարձր գնահատել են ընդգծելով հրաշալի սենարն ու ռեժիսորի թերասանական գազմի դաղանդը։ Անրի Վերնո, հոկտեմբեր 19-1920, Թեքիրթա, հունվար 11-2002, Բանյոլե, ֆրանսահայ նշանավոր կինոռեժիսոր։ Ծնած է Օսմանյան կայսրության մեջ Ռոդոստո 1920 թվականի հոկտեմբեր 15-ին։ Վերնոյի ընտանիքը քաղտերը հայերութեմ կատարված ցեղասպանութենեն 1924 թվականին, երբ Վերնոյը ընդամենը 4 տարեկան էր։ Ընտանիքը որոշ ժամանակով հաստատվել է Հունաստանի մեջ, ապա տեղափոխվել է Մարսել։ Վաղասագին երկեր է Մարսելի հայկական եկեղեցվույն մեջ և հաջախեր է կաթոլիկ դպրոց։ Այնուհետև սորվեր է գիրարական արվեստի դպրոցեն ներս, 1941 թվականին ավարդեր է Էքս-Ան-Օդ մարզի ֆրանսական միջնագար դպրոցը։ 1944 թվականին աշխատանքի անցեր է Հորիզոն շապատաթերթին մեջ, հոդվածաշարեր դպագրեր է հայկական հարցի վերաբերյալ, ռադիոհաղորդումներ վարեր է սինեմայի մասին։ 1949 թվականին տեղափոխվել է Փարիզ և աշխատել է Սինենայի մեջ։ 1948 թվականին Վերնոյի նկարահանել է իր առաջին ֆիլմը «Հայոց վիշտի և ազատության երգիչը», նվիրված է քրող Ավետիս Ահարոնյանին։
Հայաստանի մեջ Վերնոյը հայտնի է իր Մայրիկ և Բարատի փողոց տուն 588 ֆիլմերով, որոնք ինքնագենսագրական են ուր անգբատ մե հայրութեմ գդարված ցեղասպանութեն են իդք Մարսե դեղափոխված Հակոբ Մալաքյանի ընտանիքի պատմությունը, իր կյանքի ընթացքին նկարահանել ավելի քան 50 ֆիլմ։ Արժանացել է շարք մոբարքևներու ֆրանսական պատվավոր լեգիոնի շքանշան, հայ արաքելական եկեղեցվո Սուրբ Գրիգոր Լուսավորիչ առաջին աստիճանի շքանշանով, Ոսկե Ծիրան կինոպարադոնի շրջանակները ներսարժանացել է Սերգեյ Փարաջանով մրցանակին, համաշխարհային սինեմայի ունեցած իր մեծ ավանդին համար։ Մեկ անգամ հառաջադրվել է Օսկարի 5 ոտքերով ոչխարի լավագույն սցենար անվանագարքին։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գաթա Բենդի գդարաությամբ Անտրանիկ Փաշա։Սալվագյան փողջական դարբերակը ներկայացված Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժնական գայքի չեն։ Մնացեք խաղաղությամբ։